Երեխաների հանդեպ այսօրվա վերաբերմունքն է ձևավորում վաղվա քաղաքացուն, հասարակության լիարժեք անդամին, ընտանիքը, դպրոցը, երեխաների հարցերով զբաղվող գերատեսչությունները պարտավոր են առավել հետևողական ու պատասխանատու լինել, որպեսզի երեխայի հայացքները հոգեբանական խառնաշփոթում չձևավորվեն։ Երկրի սոցիալ-տնտեսական ոչ այնքան բարվոք վիճակը, ցավոք, անդրադառնում է նաև անչափահասների կյանքին։ Նրանցից շատերը աշխատում են, ոմանք պարզապես անձնական կարիքների համար, իսկ ոմանց սոցիալական վիճակի անմխիթարությունն է ստիպված մղում աշխատանքի, բնականաբար ընտանիքի հոգսերը թեթևացնելու համար։ Ինչ վերաբերվում է սոցիալապես անապահով ընտանիքներին, ապա տեսուչների կողմից իրենց հիմնական աշխատանքը իրականացնելու հետ միասին մեծ ուշադրություն են դարձնում նման ընտանիքի երեխաներին, տարբեր սոցիալական ծրագրերով, տարբեր կազմակերպությունների հետ համատեղությամբ։ Հիմնականում պատրաստակամություն են հայտնում անցնել ցանկացած աշխատանք, միայն թե ինչ-որ չափով կարողանան աշխատեն եւ ինչ-որ չափով իրանց ընտանիքներին մի ձևով օգուտ տան։ Ըստ Արցախի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի, մինչև 14 տարեկան անչափահասների հետ աշխատանքային պայմանագիր կնքել չի թույլատրվում, իսկ 14-ից 16 տարեկանների դեպքում անհրաժեշտ է ծնողի կամ հոգաբարձուի գրավոր համաձայնությունը։ Երեխաները 17 տարեկանից իրավունք ունեն ինքնուրույն ստորագրել պայմանագիր աշխատանքային, իսկ այն երեխաները, ովքեր 14-ից 16 տարեկան են, ապա ստորագրվում է գրավոր ծնողի կողմից կամ հոգեբարձուի կամ խնամակալի կողմից։ Մինչև 18 տարեկան երեխաները աշխատանքի անցնելով գործատուի մոտ պարտադիր պիտի ունենան շաբաթվա մեջ 2 հանգստյան օր։ Շատ հաճախ մի կողմ թողնելով ամոթխածությունը երեխան ստիպված է գնում աշխատանքի, իսկ ահա առաջին եկամտի բերկրանքից հետո սկսում է հաճույք զգալ իր գործունեությունից, չէ որ արդեն աշխատում է, օգնում ծնողներին, ինքնուրույնանում է։ Նման դեպքերում հարցը պետք չէ կտրուկ դնել եւ արգելել երեխային աշխատելու։ Հնարավոր է, որ հենց այդ աշխատանքն է ապահովում նրա ընտանիքի կարիքները։ Լուծում են նմանատիպ խնդիրները, որպեսզի նման երեխաները ապահովված լինեն եւ ոչ թե աշխատանքի անցնեն իրենց կարիքները հոգալու համար, այլ առաջնահերթությունը տրվում է կրթությանը։ Երիտասարդները ցանկություն են հայտնում ոչ միայն աշխատել նշվածս պայմաններով, թակարակ ավելի ծանր պայմաններով, միայն թե իրենց համար աշխատանք գտնվի, բայց ինչպես աշխատանքային օրենսգիրքը, այնպես էլ համապատասխան օրենքներ նման պայմաններով անչափահասներին աշխատանքի ընդունվելն արգելվում է։ Գյուղական համայնքներում երեխաների մեծ մասը զբաղված է տնային տնտեսությունում, սակայն Արցախի Հանրապետության ոստիկանության քրեական հետախուզության վարչության անչափահասների գործերով ավագ տեսուչ Գայանե Ներսիսյանի խոսքով դա ամենևին էլ չի խանգարում երեխաներին լիարժեք կրթություն ստանալ։ Մեր հանրապետությունում պարբերաբար ստուգած շրջագայություններ են իրականացվում այդ ուղղությամբ, որպեսզի ապահովված լինի երեխաների աշխատանքային իրավունքը։ Տեսուչները պարբերաբար տեղեկանում են, գործատուների հետ կապի մեջ են լինում եւ ստուգվում է արդյոք խախտված են գործատուի կողմից երեխաների աշխատանքային իրավունքները։ Մեր կողմից կատարվում են բոլոր միջոցները, որպեսզի երեխաները ստանան հիմնական պարտադիր կրթությունը, որից հետո անցնեն աշխատանքի։ Որպեսզի մարդկային հարաբերությունների, սեփական արարքների հանդեպ պատասխանատվության մասին նրանց պատկերացումները սխալ չլինեն, մենք պետք է օգնենք վերջիններիս մեր խորհրդով ու օրինակով, ճիշտ ուղով շարժվել, առանց օրենքները խախտելու։